ona göre. Acaba benim etkisi kombe tartım yaşandı bağlı sanırım. Yete niye yok bağlasa evapopu tünizkım yanım pastırım ve kınarken kınarlara vurdum yanım. Bence bağlayın canı bağlayın kafesi vurmuş ne kayası böyle şamanarken. Որը դիտակային փոփոխությունների ենթարկելի օպերացիոն դերերից դեր չեն։ Մենք այս բարելավության չեն պատրաստվում միանալ, որովհետև բազմաթիվ այսպես խնդիրներ են դիտարկվում, որոնք դեռևս թե հավատալով որ մեր գործընկերները ամբողջ օկոսերտով հավատում են այդ ամենին, բայց նույն դեռևս չեն հավատում այդ ճանապարհով ինչ որ բան փոփոխել։ Այսինքն դուք գտնում եք, որ Սերժ Սարգսյանի վարչապետության դեմ պետքա պայքարել խորհրդարանում, թե էստեղ էլ անիմաստ։ Մենք Սերժ Սարգսյանի արտասարական հանրապետական կուսակցության կառավարման դեմ պայքարում ենք մեր ստեղծմանականից, պայքարում ենք ամեն օր, եւ մի անգամ նշել եմ, որ ինքը պետք է ներ ամեն մարդ, որ համակերպում է Լուսավոր Հայաստանի կամ երկրի կուսակցությունից որևէ մեկի, ամեն մեր բացված դերասենյակ ինչ որ դառնալու գյուղում կամ քաղաքում, դա պայքար է Սերժ Սարգսյանի իշխանության հարաբերական եւ արտասարական հանրապետական կուսակցության հանրապետական կուսակցության մեր իշխանության դեմ եւ այս ճանապարհով մենք կարող ենք հասնել արտադրի ճանապարհ։ Անդամակցելով միայն ամեն անդամակցածումը դա ինչ որ մեկն է, որ այլևս չի քվեարկելու իոմական պետական կուսակցության։ Եվ միայն համակարգ ստեղծելով որտո համակարգի իմաստ դու կարող ես ծերել համակարգային փոփոխությունների։ Պետք է դիտարկել ունդեմ ես պայքարում, այս մասին բազմաթիվ խոսվել է, որ ես չեմ Հա, բայց պարոն Գորգիսյան, այս տեմպերը որ գնա, 3000-ական թվականներին հազիվ այդ հասնի։ Ես ձեզ չի համաձայնվում, դա պատճառը ձեր լավ աշխատանքից, թե ինչպես եւ ինչ դուսի ներկովել, հա, արդյոք դուսաբան